Mare bolorin, Լուսինա անցնում է կույս նշան, մարտի 22-ին առավոտյան ժամը 08:42 րոպեից մինչև մարտի 24-ը ժամը 21:38 րոպե։ Լուսինա կույս նշանում դա Մերկուրի տունն է։ Երբ Լուսինա կույս նշանում է, ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, ձեր պարտականություններին։ Կարող են մի փոքր ավելանալ վեճերը։ Ավելի շատ ուշադրություն դարձրեք մարուքներին։ Եթե զգում եք, որ ամեն մարուքի համար սկսում եք շատ խոսել, ապա կանգ առեք, որպեսզի վեճեր չառաջանան։ Այս շրջանը հատկապես լավ է առևտրականների, բժշկական անձնակազմի, մանկավարժների և աշխատող լրատվամիջոցների համար։ Կարգի բերեք ձեր փաստաթղթերը, ձեր գործերը, նաև բարենպաստ է քննությունների և գիտաժողովների համար։ Կակտիվանա առևտուրը, կարող եք հնարավորինս շատ վաճառք անել այս մոտակա 2 օրը։ Ուշադիր եղեք, երբ ձեզ ժամադրության կհրավիրեն, քանի որ դա կարող է կապված լինել որևէ շահի հետ։ Նաև զգուշ եղեք արտահայտություններում։ Կարող եք այս քանի օրը տարօրինակ հոտեր զգալ, դա նորմալ է կանցնի։ Փորձեք այս պահին ոչ մի սիրային հարաբերություններ չսկսել, եթե ցանկանում եք, ապա միայն գործնական։ Այս ժամանակահատվածը հարմար է դեղորայք, տարբեր գործիքներ, կենցաղային իրեր, ամենօրյա հագուստ, տեսաձայնային սարքավորումներ և տարբեր մեխանիզմներ գնելու համար։ Կակտիվանա առևտուրը։ Երեխաները դառնում են հետաքրքրասեր, կարող են շատ հարցեր ուղել։ Իրենց համար կարդացեք որևէ գրքեր, սովորացրեք արհեստներ և օտար լեզու։ Լուսինը կույսում հիանալի ժամանակ է դիետա պահելու, արյունն ու լյարդը մաքրելու, մաշկային հիվանդությունները բուժելու, այդ թվում կոսմետիկ պրոցեդուրաների և պլաստիկ վիրահատությունների նախապատրաստվելու համար։ Մազերը կտրելու համար կույսի օրերը ամենաբարենպաստ օրերից են։ Ժամանակն է այցելել վարսավիրանոց, բայց իհարկե նայեք լուսնային օրերը, որ հարմար լինի։ Մազերը ճիշտ կաճեն, ավելի քիչ կճյուղավորվեն, բայց անպայման նայեք իհարկե, որ լուսնային օրը ճիշտ լինի և բարենպաստ լինի կարևորը։ Կարող եք հեռացնել գորտնուկները կամ որոշ մսագնդեր։ Եկվորյակներն ու աղեղնավորները պետք է մաքրեն իրենց աղիները։ Կշերտները պետք է նոր կոսմետիկայից չոք տվեն։ Կույսերը պետք է չտրվեն մարուքներին, եղեք ավելի խաղաղ այս մի քանի օրը։ Կշերտները նոր կոսմետիկայից և նոր բուրմունքներից մի օգտվեք, մի օգտագործեք։ Ովքեր ալերգիա ունեն, ապա նորիցներ այս 3 օրը մի փորձեք։ Կարող եք մանիկյուր և պեդիկյուր անել։ Արգելվում է որովայնի պլաստիկ վիրահատությունները։ Կարող եք ցանկացած միջոցներով խնամել ձեր դեմքի մաշկը, բայց ոչ ձեզ համար նոր միջոցներով։ Օրը հարմար է մատնահար դարման, պեդիկյուրի, եղունգների երկարացման համար։ Ուշադրություն դարձրեք ենթաստամոքսային գեղձին, բարակ աղիներին, կույրաղիքին, հաստաղիքին, մարսողական համակարգին, 12 մատնյա աղիքին, ուղիղ աղիքին, զգայական օրգաններին, տեսողությանը և լսողությանը։ Այս օրգաններում վիրահատություններ բացարձակ չի թույլատրվում։ Եվ իհարկե աճող լուսնի ժամանակ ևս չի թույլատրվում վիրահատություններ անել։ Միայն շատ կարևոր դեպքերում։ Լուսինը երբ կույսում է, այս ընթացքում կարող են տեղի ունենալ ոչ ամենահաճելի իրադարձությունները, բաժանումներ, վեճեր, հիասթափություններ, սակայն այս բոլոր դեպքերը ճիշտ է ընկալվում մարդու կողմից, ով նրանց մեջ ավելի է ուժեղանում և կյանքի նոր փորձ ձեռք բերելու հնարավորություն է ստանում։ Այսքանը, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օրեր։